հետևյալն է. 1919 թվականին երբ ունեցային հենց Թուրքիայում երիտ թուրքերի դատավարությունը, փաստորեն Թուրքիան ճանաչեց, որ տեղի ունեցել ցեղասպանություն. Եվ Մելինե Անումյան այն եզակի մասնակետներից է, որը զբաղվում է այս ուսումնասիրություններով։ Հիմա լսենք նրան, Մելինեն արդեն կմանրամասնի։ Թեև ժամանակակից Թուրքիան շարունակում է ժխտել մեծ եղեռնի փաստը, այնուամենայնիվ անհերքելի իրողություն է, որ հայոց ցեղասպանությունը, առաջինը դատապարտած երկիրը, հանդիսանում է հենց ինքը Օսմանյան կայսրությունը։ Խոսքը վերաբերում է 1919-1921 թվականներին Ստամբուլի ռազմական արտակարգ կայացյալներում կայացած երիտթուրքերի դատավարություններին կամ հայերի տեղահանության և կոտորածների մեղադրանքով հարուցված դատական գործերին։ Դրանք շուրջ 63-ն էին, այսինքն 1919-21 թվականներին Թուրքիայում տեղի ունեցան մոտ 63 տարբեր դատական գործեր, որոնք բոլորն էլ հարուցվել էին հայերի տեղահանության և կոտորածների մեղադրանքով։ Ինչը դրդեց Թուրքիային հենց այդ տարիներին իրագործել այդ դատավարությունը։ Երբ առաջին համաշխարհային պատերազմից Թուրքիան դուրս եկավ հայտարար պարտությամբ և կնքվեց Մուդրոսի զինադադարի պայմանագիրը, այդ ժամանակ ակնկալվում էր, որ հաշտության պայմանագիրը թուրքերի համար կլինի շատ մեծ կորուստներով և ընդհանրապես Օսմանյան կայսրությունը լրիվ կործանման եզրին էր գտնվում։ Եվ մեծ վրդովմունքի ալիք բարձրացավ ընդհանրապես Օսմանյան կայսրության հասարակության շրջանում, այդ ալիքը հատկապես վրդովմունքը ավելի մեծացավ, երբ երիտթուրքական 7 պարագլուխներ 1918 թվականի նոյեմբերի սկզբներին գաղտագողի փախան Թուրքիայից, և այս պայմաններում մամուլում սկսեցին հրապարակվել բազմաթիվ նյութեր վերաբերող երիտթուրքերի կառավարության տարիներին իրականացված հանցագործություններին։ Այդ հանցագործությունների շարքում մեծ տեղ էր զբաղեցնում նաև քրիստոնյաների, այդ թվում հայերի տեղահանությունն ու կոտորածները։ Այստեղ պետք է շեշտել, որ 1919-21 թվականներին բնականաբար գոյություն չուներ ցեղասպանություն եզր։ Այն, ինչպես հայտնի է, գիտական շրջանառության մեջ է դրվել 1948 թվականին։ Սակայն այդ տարիներին տեղի ունեցած դատավարությունները և դատավարությունների ժամանակ ներկայացված մեղադրական եզրակացությունները, կայացված դատական վճիռները բացահայտորեն ցույց են տալիս, որ ցեղասպանության եզրը կարելի է բնորոշել հենց այս դատավարություններում ներկայացված փաստերով։ Որն է ցեղասպանության եզրի հիմնական բնորոշիչ կողմերը։ Դրանցից մեկը պետության կողմից նախապես ծրագրավորված լինելն է և երիտթուրքերի գլխավոր դատավարության, այսինքն երիտթուրքերի կուսակցության և կառավարության անդամների դատավարության մեղադրական եզրակացությունում, որը բաղկացած էր 41 պաշտոնական հերագրերից և այլ փաստաթղթերից, շեշտը դրվում էր, որ այս հանցագործությունները ի սկզբան է կազմակերպվել են երիտթուրքական կուսակցության և կառավարության կողմից, և ընդհանրապես այդ դատավարությունները կրում էին ոչ թե տեղանության և կոտորածների, որը կոտորած բառը թուրքերենում և ոսմաներենում քաթլիան բառն է, այլ նշվում էր թեհջիր վ թաքթիլ, այսինքն տեղահանության և զանգվածային կոտորածների։ Եվ այսպես 1921 թվականներին տեղի ունեցան, ինչպես նշեցի, 63 տարբեր դատական գործեր։ Այդ գործերի շարքում հատկապես նշանավոր է գլխավոր դատավարությունը, որն ընդգրկում է երիտթուրքերի կուսակցության և կառավարության անդամների դատավարությունը, որը սկսվեց 1919 թվականի ապրիլի 28-ին և շարունակվեց մինչև հուլիսի 5-ը, երբ ընդունվեց ընդհանուր դատավճիռ երիտթուրքերի կուսակցության և կառավարության անդամների վերաբերյալ։ Այս դատավճիռով մահվան դատապարտվեցին հրակակարգով Թալյաթը, Էնվերը և Ջեմալը, ինչպես նաև դոկտոր Նազմը, որոնք, ինչպես հայտնի է, հայոց ցեղասպանության գլխավոր պատասխանատուներն էին։ Բացի երիտթուրքերի կուսակցության և կառավարության անդամների դատավարություններից, 1919-20 թվականներին տեղի ունեցավ նաև կուսակցության պատասխանատու քարտուղարների դատավարությունները, որոնք ևս շատ կարևոր են, քանի որ ցեղասպանությունը հենց պատասխանատու քարտուղարների կողմից իրագործվեց և կազմակերպվեց տեղերում։ Կարելի է պատկերացնել, թե ինչ մեծ տարածք էր այն ժամանակ ընդգրկում Օսմանյան կայսրությունը, և այս տարածքներում տարբեր պատասխանատու քարտուղարներ նախապես գնացին և կազմակերպեցին
ցեղասպանությունը հենց տեղերում։ Այսպիսով 1921-20 թվականին տեղի ունեցավ նաև պատասխանատու քարտուղարների դատավարությունը։ Բացի այդ, շուրջ 60 տարբեր դատական գործեր հարուցվեցին տարբեր Օսմանյան կայսրության տարբեր շրջանների հայերի տեղահանության և կոտորածների մեղադրանքով։ Այդ դատական գործերի շարքում հատկապես պետք է շեշտել Յոսղատի և Տրապիզոնի դատավարությունները, որոնք երկուսն էլ առաջինը կայացած դատավարություններ էին։ Ընդհանրապես, ինչպես նշեցի, գլխավոր դատավարությունը ուսակցության և կառավարության դատավարությունը, անդամների դատավարությունը ամենակարևորն էր, սակայն առաջինը տեղի ունեցել Յոսղատի դատավարությունը, որը սկսվել է 1919 թվականի փետրվարի 5-ին և ավարտվել ապրիլի 8-ով, երբ Մահվան դատապարտվեց գլխավոր մեղադրյալ Բողազյանի գավառապետ Մեհմեդ Քեմալը։ Իդեպ նշեմ, որ Մեհմեդ Քեմալը մինչ այսօր հերոսացվում է թուրքերի կողմից, ինչպես Մյուս Թալյաթը, Էնվերը եւ այլ։ Այն հենց 19 թվականի ապրիլ-մայիսին, երբ Մահվան դատապարտվեց եւ բարձրացվեց կախաղան Ստամբուլի կենտրոնում, նա հրճակվեց որպես ազգային նահատակ թուրքերի կողմից։ Այս ամենը ցույց տվեցին, վկայեցին, որ երիտթուրքերը դեռ շարունակում էին մեծ ուժ ներկայացնել երկրում, թեև երիտթուրքական կուսակցությունը շատ մեծ քննադատությունների էր ենթարկվել։ Դատավարությունը հատկապես հնարավոր եղավ այն հանգամանքի շնորհիվ, որ այդ ժամանակաշրջանում, հատկապես 1918 թվականի դեկտեմբերից մինչև թիվը, կառավարության ղեկավարները հիմնականում ընտրվում էին, եւ վարչապետը եւ կառավարության անդամները ընտրվում էին երիտթուրքական կուսակցության ընդդիմադիր կուսակցությունից, որը կոչվում էր ազատություն եւ համաձայնություն։ Ազատություն եւ համաձայնություն կուսակցության անդամները, որոնք հալածվել էին առաջին համաշխարհային պատերազմի տարիներին երիտթուրքերի կողմից, բնականաբար ավելի հետամուտ էին հայերի տեղահանության և կոտորածների, մանրամասների և այլ հանցագործությունների բացահայտմանը։ Պետք է շեշտել, որ երիտթուրքերի կուսակցության և կառավարության անդամների դատավարությունները ոչ միայն հայերի տեղահանության և կոտորածների մեղադրանքով են հարուցվել, այլ 5 հիմնական մեղադրանք է ներկայացվել երիտթուրքերին, այդ թվում նաև երկիրը առանց հիմնավոր պատճառի առաջին համաշխարհային պատերազմի մեջ ներքաշելու, պատերազմի տարիներին տնտեսական չարաշահումներ իրականացնելու մեղադրանքները։ Մելինե, իսկ հիմա Թուրքիայում հիշում են այս մասին, հիշողներ կան, որ իրենք իսկ դատապարտել են ցեղասպանության կազմակերպիչներին։ Մինչև 2005 թվականը, երբ մինչև 2005 թվականը թուրքական պաշտոնական պատմագրությունը աշխատում էր հնարավորինս լրելիայն մատնել այս հարցը, թեև արդեն իսկ Թաներ Աքչամը, թուրք պատմաբան, որը ապրում էր Գերմանիայում, հետագան տեղափոխվեց ԱՄՆ, արդեն սկսել էր այս թեմայով հրապարակումներ անել, գրքեր հրատարակել, ինչպես նաև մեծանուն ցեղասպանագետ Վահագն Դադրյանը։ Եվ երբ թուրքերը համոզվեցին, որ այլևս հնարավոր չէ կոչել այս մարտավարությունների կայացման փաստը, այլ մարտավարություն ընտրեցին։ 2005 թվականին թուրքական պաշտոնական պատմագրության խոսափող թուրքական պատմագիտական ընկերակցության պատվերով թուրք պատմաբան Ֆերուդուն Աթան Անկարայում հրապարակեց մի գիրք, որը նվիրված էր հենց հայերի տեղահանության և կոտորածների դատավարություններին։ Բնականաբար այս գիրքը գրված էր էլ ավելի ժխտելու և կոցկելու մտադրությամբ։ Եվ այդ գրքում բազմաթիվ փաստեր խեղաթյուրվեցին, բնականաբար հենց վերնագիրն ինքնին, որը վերնագրված էր, գիրքը վերնագրված էր տեղահանության դատավարությունները գրավյալ Ստամբուլում, այսինքն հենց վերնագրում փորձեր արվում խեղաթյուրել, նշելով միայն տեղահանություն բառը, իրականում որպես պաշտոնական մեղադրանք եղել էին նաև զանգվածային կոտորածներ բառը, և շեշտվում էր, որ այդ ժամանակ Ստամբուլը գտնվում էր գրավման տակ Մեծ Բրիտանիայի և այլ հաղթանակած տերությունների կողմից։ Թեև Ստամբուլը իրոք գտնվում էր գրավման տակ, այնուամենայնիվ պետք է շեշտել, որ այս դատավարությունների փաստաթղթերը անհնար է կոչել միակողմանի։ Իդեպ նշեմ, որ Ֆերուդուն Աթան իր գրքում ասում էր, թե իբր հատկապես Յոսղատի դատավարությունը և ընդհանրապես բոլոր դատավարությունների ժամանակ վկաները հիմնականում եղել են հայեր։
եւ ես եւ այլ մասնագետներ այս հարցով զբաղվող բերել ենք բազմաթիվ վկայություններ, որոնք ապացուցում են, որ ոչ միայն հայեր են եղել վկաները, այլ բազմաթիվ թուրք, մուսուլման, հույն, ֆրանսիացի եւ այլ ազգությունների պատկանող վկաներ են հանդես եկել դատավարությունների ժամանակ, որոնք հավաստել են հայերի կոտորածների փաստը։ Եվ նույնիսկ եղել են շատ բարձրաստիճան պաշտոնյաներ, անգամ ռազմածովային նախարար Ավնի Փաշան վկայությամբ է հանդես եկել գրավոր, վկայություններ են տվել նաև նահանգապետեր։ Այսինքն ոչ միայն թուրք եւ մուսուլման վկաներ են եղել, այլ շատ բարձրաստիճան վկաներ։ Հատկապես պետք է շեշտել, որ ինչու է նշվում, որ կարելի է ընդունել, որ Թուրքիան արդեն իսկ ճանաչել է ցեղասպանությունը։ Գլխավոր, հատկապես գլխավոր դատավարության մեղադրական եզրակացությունը, որը ինչպես նշեցի, 41 տարբեր փաստաթղթեր էր ընդգրկում, այնտեղ ամբողջովին բացահայտվում է, որ այս կոտորածները նախապես ծրագրավորվել են պետության կողմից եւ հայերի կոտորածների բացահայտ հրահանգ է տրվել։ Մեղադրական ակտը, այս գլխավոր դատավարության մեղադրական ակտը նաև ժխտում է թուրք ժխտողականների այն պնդումը, թե իբր տեղանությունը իրականացվել է որպես ռազմական միջոցառում։ Մեղադրական ակտում մասնավորապես նշվում է, որ օրինակ այնպիսի շրջաններ, ինչպիսիներ Բոլուն, որոնք գտնվում էին հերու պատերազմական շրջաններից, ընդհանրապես հարկ չկար նման շրջաններում որպես ռազմական միջոցառում տեղանություն իրականացնել։ Իսկ մեր մասնակիցները, մեր պատմաբանները կարողանում են այս փաստերը միջազգայնացնել, միջազգային համայնության գիտական շրջանակներին ծանոթացնել, որ Թուրքիան այսօր եթե այսպես ժխտում է, բայց ժամանակին ինչ է եղել, իր պատմությունն է դվել այդ մինչև 19 թվերը։ Եվ այդ փաստաթղթերը կան մեր ձեռքի տակ, այն 41-40։ Այո, եւ հայ պատմաբանները եւ միջազգային այլ ցեղասպանագետներ նշել են այս փաստը։ Իդեպ պետք է շեշտել, որ այս տարի 2015 թվականի հունվարի 29-ին ընդունված համահայկական հռչակագրում եւս հղում է արվում երիտթուրքերի դատավարություններին եւ այն բնորոշվում է որպես Թուրքիայի կողմից իրավական գնահատական հայոց ցեղասպանությանը։ Դեռևս 1989 թվականին հայ օսպանագետ Ավետիս Փափազյանը հրապարակեց գլխավոր դատավարությունների որոշ նյութեր, եւ առաջինը հենց նա իր գիտական շրջանառության մեջ դրեց այս փաստաթղթերը։ Սակայն բնականաբար այդ փաստաթղթերը ամբողջական չէին, քանի որ ինչպես նշեցի, 63 տարբեր դատական գործեր են տեղի ունեցել եւ մինչ այժմ նույնիսկ այդ ամբողջական փաստաթղթերը չեն դրվել գիտական շրջանառության մեջ։ Այնուամենայնիվ շատ կարևոր գործունեություն է ծավալել եւ Ավետիս Փափազյանը, եւ Վահագն Դադրյանը, եւ Թաներ Աքչամը, ինչու՞ չէ նաեւ ես։ Նշեմ, որ բացի զուտ հայերենով տպագրված նյութերից, Ավետիս Փափազյանի գրքից բացի 2011 թվականին մեր կենտրոնի կողմից, Արևմտահայոց հարցերի ուսումնասիրության կենտրոնի կողմից հրապարակվեց իմ գիրքը, իմ մենագրությունից առաջին մենագրությունը, որը կոչվում է Երիտթուրքերի 1919-1921 թվականների դատավարությունների վավերագրերը ըստ Օսմանյան մամուլի։ Այս փաստաթղթերը, որի, այսինքն, մենագրությունը բաղկացած է վերլուծական հատվածից եւ փաստագրական նյութից, եւ այս փաստաթղթերը առայժմ նույնիսկ Դադրյանի եւ Թաներ Աքչամի կոմիտե առայժմ չեն հրատարակվել, եւ այդ առումով կարծում եմ կարեւոր ներդրում է դատավարությունների փաստաթղթերի հրապարակման հարցում։ 2013 թվականին մեկ այլ մենագրություն դարձել այդ թեմայով հրապարակեց Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը։ Իմ մենագրությունները մոտ ապագայում հրատարակվելու են նաև անգլերեն, թուրքերեն, պարսկերեն եւ բուլղարերեն լեզուներով։ Հուսով եմ, որ մեկ ամսից կտպագրվի թուրքերենը եւ այս տարի նաեւ անգլերենը, քանի որ երկուսի թարգմանություններն են պատրաստ են։ Կարևոր, շատ կարևոր ներդրում է դատավարությունների փաստաթղթերի հարցում Դադրյանի եւ Թաներ Աղչամի համատեղ գիրքը, որը հրատարակվել է 2008 թվականին Ստամբուլում։ Այնքան մեծ է եղել պահանջարկը, որ վերահրատարակվել է մեկ անգամ եւս։ Դա 700 էջանոց գիրք է, բաղկացած